վերացնել, թուլացնել, մի շարք գործողություններ են իրականացնում այդ ազգի նկատմամբ։ Թուլացնում են այն ինստիտուտները, որոնք դիմադրություն են ցույց տալիս։ Այդ ինստիտուտներից են նաև բանակը, եկեղեցին և ընտանիքը։ Նախորդ 3 տարիների ընթացքում այս 3 ինստիտուտների նկատմամբ կոնկրետ թիրախավորումներ են եղել։ Հիշում եք Ստամբուլյան կոնվենցիան, ընտանեկան բռնության օրինագծի մեջ, երբ որ նաև փորձում էին ընտանիք հասկացության մեջ ներառել զուգընկեր հասկացությունը, Լանզարոտեի կոնվենցիան, որը վավերացրեց եկեղեցու նկատմամբ ճնշումները, հիշում եք, Նոր Հայաստան, Նոր Հայրապետ, և մեթոդը շատ պարզ էր, իրենք ընտրում էին հոգևորականին, թիրախավորում էին անձին, բայց արդյունքում վարկաբեկում էին ինստիտուտը և նաև բանակին։ Բանակի նկատմամբ ճնշումները այս պահին էլ շարունակվում են։ Տեսեք, կարևորագույն ինստիտուտներ իրենց բողոքի ձայնը արտահայտեցին և վարչապետի հրաժարականը պահանջեցին։ Այդպիսի պահանջը ներկայացվեր նաև ավելի քան 700 փաստաբան։ Նույնիսկ Հանրապետության նախագահը, որի մասին քիչ հետո կխոսեմ, նույնիսկ ինքն էր վարչապետի հրաժարականի մասին խոսել։ Հիմա, ուր ենք մենք հասել։ Տեսեք, ինչ տեղի ունեցավ։ Երբ որ ազգին ուզում ես թուլացնել, սկզբից պառակտում ես նրան։ Ինչպես սկսվեց պառակտումը։ Հիշում եք, սևեր, սպիտակներ։ Այսօր էլ փորձ է արվում պառակտում մցվել հասարակության մեջ։ Եվ ես նաև իմ գործընկերներին, հայրենակիցներին կոչ եմ անում չտրվել և նույնպես չօգնել պառակտմանը։ Այսինքն նաև այն քաղաքացիներին, ովքեր այս պահին դեռևս մոլորության մեջ են, իրենց չանվանել ժեղ, իրենց չանվանել, չգիտեմ, իրենք մեր հայրենակիցներն են, մենք պառակտմանը նպաստելով ավելի ենք խորացնում այդ պառակտումը։ Հաջորդը, բնականաբար, ազգը թուլացնելու, դա ստեղծել քաոս, որովհետև հակառակը քաոսի, դա կարգու կանոնն է։ Մենք այսօր տեսնում ենք, որ պետական համարյա բոլոր ինստիտուտներում քաոս է տիրում։ Եվ այս քաոսը նաև, կարծում եմ, օգնեց նրան, որ Ադրբեջանը առավելություն ստացավ։ Հիմա, ինչ խնդիր ենք այսօր մենք ուզում լուծել պաշտպանության նախարարության հարևանությամբ հավաքվելով։ Մենք այսօր մեկ պահանջ ենք ներկայացնում և մեր պահանջի հասցեատերը Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն է։ Արմեն Սարգսյանը պետք է գիտակցի իր պաշտոնի կարևորությունը։ Տեսեք, սահմանադրությամբ նա համարվում է պետության գլուխ և պարտավոր է հետևել սահմանադրության պահպանմանը։ Ինչ է նշանակում դա։ Եթե սահմանադրական մարմինները միմյանց հետ բախումների մեջ են մտնում, ապա նախագահը պետք է քաղաքակիրթ ճանապարհով լուծման ճանապարհը ցույց տա։ Որն է դա այսօր։ Նախագահը կարող է դիմել սահմանադրական դատարան։ Եվ այս դեպքում, երբ որ նույն նախագահը իր առարկություններում, երբ վարչապետի առաջարկությանը նա առարկություն ներկայացրեց, նա ինքը ընդունեց, որ այդ նախագիծը, հրամանագիրը հակասում է առերևույթ սահմանադրությանը։ Սա նշանակում է, որ այդ կեցվածքին պետք է հաջորդեր մյուս քայլը, պետք է դիմեր սահմանադրական դատարա։ Բայց վարչապետի և նախագահ Արմեն Սարգսյանի հանդիպումից հետո Արմեն Սարգսյանի մոտ վարկագից փոխվեց։ Նա որոշել էր, որ պետք է չստորագրի հրամանագիրը, բայց նաև դեռևս չի արտահայտել ցանկություն, որ պետք է դիմի սահմանադրական դատարան վարչապետի առաջարկությունը սահմանադրությանը հակասող ճանաչելու պահանջով։ Նախագահ Արմեն Սարգսյանը ուզում է դիմել սահմանադրական դատարան օրենքի սահմանադրականության հարցով,
որովե կերպ այս հարցի, այս վեճի լուծումը չի տալիս։ Հիմա ինչ է ստացվում։ Նույն Արմեն Սարգսյանը վերցնում է իր վրա պատասխանատվությունը այս սահմանադրական մարմինների միջև բախումը փողոցում լուծելու։ Փոխանակ տանի դատարան եւ մենք գոնե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս քաղաքակիրթ լուծման հնարավորություն ստանանք, ինքը ուղիղ անում է հակառակը։ Եվ այստեղ բնականաբար հարց է ծագում. Ինչ ունի վախենալու նախագահ Արմեն Սարգսյանը։ Արդյոք կրկին իրեն հիշեցնում են իր երկխաղաղակացության խնդիրը։ Արդյոք կրկին իրենից փաստաթուղթ են պահանջել։ Մենք փաստաբաններս, նախկին զինծառայողները, սպաները, հասարակության բոլոր խմբերը, ովքեր մտահոգ են մեր երկրի ճակատագրով, մենք ուզում ենք նախագահին հավաստիացնել, որ այդ փաստաթուղթը մենք էլ կարող ենք պահանջել եւ պահանջելու ենք։ Պահանջելու ենք, որպեսզի ցույց տաք, թե երբեք դուք քաղաքացիությունից հրաժարվել։ Հանրապետության, Հայաստանի Հանրապետության քաղաքացին, եթե քաղաքացիությունից ուզում է հրաժարվել, բավարար չէ միայն իր դիմումը, պետք է լինի նաեւ համապատասխան իրավական ակտ, որով նա քաղաքացիությունից զրկվում է։ Այդ պահից սկսված է նա համարվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող։ Մինչ այս պահը մենք չենք տեսել նախագահ Արմեն Սարգսյանի փաստաթուղթը, թեկուզ որ նա դիմել է պետական մարմնին, երբ է դիմել։ Եվ չունենք այն ապացույցը, թե երբ է պետական մարմինը իրեն ասել, որ դու այլևս Մեծ Բրիտանիայի քաղաքացի չես։ Մենք այսօր այսպես ենք պատկերացնում մեր մինիմում ծրագիրը։ Քիչ առաջ մենք նախագահականի մոտ պահանջ հնչեցրեցինք եւ կոչ արեցինք նախագահային դիմել սահմանադրական դատարան։ Եվ նաեւ հանդիպում պահանջեցինք, եթե նախագահը չհամաձայնվի հանդիպել մեզ հետ, մենք հիմա փորձում ենք ճշտել նրա կեցավայրը եւ հատուկ հարենակիցներով երթով գնալ նրա կեցավայր։ Եվ այդտեղ պահանջել նրանից, որպեսզի խոստանա, որ դիմելու է սահմանադրական դատարան եւ մեր քաղաքացիներից բախումների չի տանելու։ Պետք է նաև տեղեկ